Վերադառնալով ազգային ժողովում ներկայացվածության հետ կապված փաստարկներին, ինձ թվում է շատ կարևոր հանգամանք ենք մոռանում. Ընդդիմությանը վերապահված իրավունքները, իշխանությանը վերապահված իրավունքները որոշում է սահմանադիրը. Եթե քվեարկության արդյունքներում որևէ ուժին տրվում է պարզ մեծամասնություն, ուրեմն այդ ուժը օգտվում է պարզ մեծամասնության համար ընձեռված իրավունքներից, եթե 3/5-ը, ապա այդ իրավունքներից, եթե 2/3-ը, ապա այդ իրավունքներից, եթե ընդդիմությունը ուզում է օգտվել սահմանադրական օրենքների ընդունման ժամանակ ավելի բարձր դերակատարման իր իրավունքից, պետք է դիմի ժողովրդին, ստանա ժողովրդի բավարար չափով վստահության մանդատը։ Եվ հնչեց նաև այսպիսի մի միտք. 3 տարի է Հայաստանում բոլոր որոշումները կայացնում է մեկ ուժ, չի կարելի թույլ տալ, որպիսի բոլոր որոշումները կայացվի մեկ ուժի կողմից։ Այդ մեկ ուժի անունը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ժողովուրդը իր կամքը արտահայտել է, ժողովուրդը կատարել է ընտրություն, և Հայաստանի Հանրապետությունը ունի ժողովրդավարական ապագա։ Ինչ վերաբերվում է Netflix-ի նոր սերիալին, ես ավելի դասական ֆիլմից կուզեի օգտվենք, Կուստուրիցայի Underground ֆիլմը, որտեղ բավական տևական ժամանակ ժողովրդին իջացրել էին բունկեր, խափում էին իրենց կարգավիճակի մասին, ենթարկում էին տարբեր տառապանքների, թալանում էին, ամենակարևորը բարոյալքում, իսկ բունկերի վերևում դրված բեմահարթակի վրա խոսում վեհ արժեքներից, հայրենիքից։ Շնորհակալություն։